պատմածից արեք ձեր հետևությունները, ինչքանով կարելի է այս պատումը, պատմությունը համարել օբյեկտիվ կամ ճիշտ գնահատակ։ Ինչն եմ ես սխալ արել և երբ։ Ընդ որում, հա, ես ասում եմ պատերազմը կանխելու տրամաբանության մեջ, այսինքն որպեսզի այս պատերազմը կանխվեր կամ պատերազմը կանխվեր, հլևոր այդքանին հանդրադառնանք։ Առաջին 2018 թվականին Հայաստանի վարչապետի պաշտոնը ստանձնելով և ծանոթանալով Ղարաբաղի հարցի շուրջ եղած բանակցային իրադրությանը, ես ըստ էության պետք է գայի ասեի հետևյալը ժողովրդին, պետք է ասեի սիրելի հայրենակիցներ, մենք ունենք այսպիսի տարբերակ, կամ մենք 5 տարածքներ վերադարձնում ենք առանց դեռ Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման, կամ մենք ունենում ենք պատերազմ։ Ինչու չեմ ասել այն ժամանակ, այդ մասին արդեն անդրադարձել է, որովհետև նախ կարևոր եմ համարել, որ փորձ անեմ, որ այդ բանակցային տրամաբանությունը որոշակիորեն փոխեմ։ Եվ ըստ էության ստացվում է, որ ինձ չի հաջողվել այդ բանակցային տրամաբանությունը փոխել։ Եվ ինչու չի հաջողվել, նախորդ ելույթներից մեկում ասացի, որովհետև այդ թեման տարածքների հանձնման թեման միակ կոնկրետ առարկայական թեման ա եղել, որ այս բանակցություններում շատ հստակ և տարընթերցումների տեղիք չտվող թեզ ա եղել, այսինքն հարցը չի եղել, որ այդ տարածքների վերադարձ այնտեղ չի եղել տարբերակ, այս որ գրած է տարածքների վերադարձ, ոնց մեկնաբանենք սա, սա վերադարձ ա թե վերադարձ չի, թե սա վերադարձ ա, թե կիսա վերադարձ ա և այլն, և այսպես շարունակ, այսինքն միակ տարընթերցում չտվող թեզն ա եղել ամբողջ բանակցային պատմության մեջ, և ըստ էության կարծրացած իրողություն։ Բայց նույնիսկ եկեք պատկերացնենք մի իրավիճակ, երբ որ ես գալիս էի ասում էի, որ ժողովուրդ ջան, գիտեք ինչ, մենք ունենք այսպիսի իրավիճակ, ես մեր ընտրությունը, ինչի դուք ասելու եք, հա ինչ լավ բան ես այս, որտեղ էիր ես քան ժամանակ, բա ինչի շուտ չէիր ասում, մենք էլ տենց բանի ենք սպասում, բա իհարկե այդ տարածքները շուտ արա մի բան արա վերադարձնենք, իհարկե չէիք ասելու, ասելու եք ոչ, և ես էլ լինեի ձեր տեղը, էլի ասելու եք ոչ, և արդյունքում մենք ունենալու ենք նույն բանը, ընդ որում եթե ավելի շուտ լիներ պատերազմը, կարծում եմ ավելի վատ կլինեին արդյունքները բազմաթիվ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով։ Հաջորդը, պատերազմից առաջ, երբ որ կար նախանշաններ, որոշեի, որ պետք այս պատերազմը կանխել, և այդ ժամանակ էլ պետք է էլի գայի ասեի, գիտեք ինչ ժողովուրդ ջան, ուրեմն մենք սենց ընտրություն ունենք, կամ առնվազն 5 շրջան հանձնում ենք առանց որևէ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը առանց ճշգրտելու, կամ պատերազմ ենք ունենում։ Ինչու չեմ
եկել եւ ասել նախ որովհետեւ ես չէի ուզում որ մենք այդպես հանձնվենք ես հավատում էի որ մենք կարող ենք պայքարել մեր ժողովրդի արցախի ժողովրդի իրավունքների համար հիմա այն եմ հավատում իմիջայլով եւ երկրորդը եթե գայ ասեի գիտեք ինձ ժողովուրդ ջան կամ հիմա մենք սեպտեմբերի 1-ին կամ 2-ին ասեի որ գիտեք ինչ կամ հիմա մենք ես ենք անում կամ էլ պատերազմ արինում ինչ էր ասելու այն հանրությունը ասելու էր այն դուք պատկերացրեք այսօր այսօր երբ որ մենք ցավոք այդքան անհաջողություն ունեցանք պատերազմում պատկերացրեք այսօր կամ այսօր էլ չէ մի 10 օր առաջ մի անգամ ցավոտ փողզիչում արտահայտություն թույլ տվեցի դա ահա որ վատ արձագանք ունեցա ինչ էր ասելու հայ հանրությունը հայ հանրությունը ասելու էր ոչ մենք կգնանք կկրվենք եւ կպաշտպանենք մեր ժողովրդի իրավունքներ ակնհայտ է չէ որ այսպես էր լինելու եւ արդյունքում մենք ստանալու էինք պատերազմ